Նախազությունը մյութեր են նախապատրաստվում հացադուլ արած դատապարտյալի մահվան հանգամանքները քննելու համար, դրանք հետո պետք է ուղարկվեն քնչական կոմիտե։ Մահվան օրվանից հետո, այսպես ասենք, մյութեր են սկսել նախապատրաստվել, դրանք ստացել են դատախազությունում, ըստ էության կողակի քնչական կոմիտե, քրեական վարույթ նախաձեռնելու և ընթացքը լուծելու հանձնարարության։ Քրեակատարողական հիմնարկներում յուրաքանչյուր մահվան դեպքով քրեական վարույթ է սկսվում, հայտնում է գլխավոր դատախազի խորհրդականը։ Քրեակատարողական հիմնարկի մամուլի խոսնակը վստահեցնում է, արել են ամեն ինչ, որպեսզի դատապարտյալը դադարեցնի հացադուլը։ Նրա հետ իրականացվել են բացատրական, հոգեբանական, խորհրդատվական, իրավական և սոցիալական բնույթի համալիր աշխատանքներ, սակայն վերջինս դրսևորել է մերժողական վերաբերմունք և չի դադարեցրել հացադուլը։ Խոսքը 50-ամյա Արմեն Մնացականյանի մասին է, նա քրեակատարողական հիմնարկում էր այս տարվա ապրիլի 7-ից, հենց այդ օրն էլ Մնացականյանը հայտարարել է հացադուլի մասին։ Հացադուլ էր հայտարարել առանց իր ներկայության դատարանի վճռի կայացնելու և դատավճռի հետ համաձայն չլինելու պատճառով։ Մնացականյանը մեղադրվում էր առողջությանը դիտավորությամբ ծանր վնաս հասցնելու հոդվածով, նոր տարվա գիշերը վիճաբանություն էր եղել նրա ու փաստաբանի խոսքով մի հարբած քաղաքացու միջև։ Նա հայհոյել է Մնացականյանին, որն էլ նախ հարվածել է քաղաքացու դեմքին, հետո ձեռքի տակ եղած փոքր դանակով մի քանի հարված է հասցրել նրա մարմնի տարբեր մասերին։ Դատարանը նախ որոշել է ոչ թե ազատազրկել Մնացականյանին, այլ 2 տարի փորձաշրջան տալ։ Հետո գործով դատախազը բողոքարկել է դատարանի այս վճիռը, վերաքնիչը որոշել է ազատազրկել 50-ամյա քաղաքացուն 3 տարով։ Նրա պաշտպանի բողոքարկման դիմումները մերժել է դատարանը։ Գլխավոր դատախազի խորհրդականը մեզ ասաց, տեղեկություն չունի, թե ինչ հիմքով է դատախազը բողոքարկել Առաջինատյանի դատարանի վճիռը, հորդորեց հարցում ուղարկել դատախազություն։ Քրեակատարողական հիմնարկի խոսնակը վստահեցնում է, հացադուլի մասին տեղյակ են եղել դատախազությունը, միբ գրասենյակը, հասարակական դիտորդներ, ոչ ոք չի կարողացել ազդել դատապարտյալի հացադուլի որոշման վրա։ Նրան ազատազրկումից 1.5 ամիս անց դատապարտյալների հիվանդանոց են տեղափոխել, այնտեղից պարբերաբար տարել քաղաքացիական հիվանդանոց։ 50-ամյա Արմեն Մնացականյանը մահացել է Արմենիա բժշկական կենտրոնում հացադուլի 83-րդ օրը։ Լիլիթ Սարգսյան, Հայլուր։